Թուրքիայից լրագրողների խումբ էր ժամանել Երևան եւ մենք զրուցում էինք եւ այնտեղ էլ այդ հարցը ծագեց, թե ինչքանով է իրատեսական, որ հարաբերությունների կարգավորում տեղի կունենա։ Ես այնտեղ իմ կարծիքը արտահայտեցի, որ իմ կարծիքով մենք մի ճանապարհի վրա ոտք ենք դրել եւ այդ ճանապարհը ենթադրում է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը ժամանակի հարց է եւ մեզնից պահանջում է լինել հետեւողական, շարունակել ակտիվ աշխատել, ակտիվ երկխոսություն պահել, լսել դիմացինին եւ սեփական դիրքորոշումները փորձել հնարավորինս մատչելի ներկայացնել եւ ահա այդ բոլոր փաստերի եւ փաստարկների շփման եւ փոխգործակցության արդյունքում ես համոզված եմ, որ մենք արդյունք կունենանք։ Բայց մյուս կողմից ես էլի ուզում եմ ասել, էդ էլ ես ինչից սկսեցի, այդ պատմական ձևակերպումներից, մյուս կողմից էլ մենք էլի մեր նախկին փորձից պետք է որոշակի հետևություններ եւ դասեր առնենք, ոչ միայն այս տրամաբանության մեջ, այլև ընդհանրապես։ Մենք հիմա այս այցից չպետք է այսպիսի չափազանցված սպասելիքներ ունենանք։ Այն փաստը, որ այցը կայանում է, ինքը արդեն, իմիջիայլոց ես ձեզ ասեմ, 2 տարի առաջ նման այցի լինելը արդեն չափազանցված սպասելիք կհամարվեր։ Գուցե նույնիսկ մի տարի առաջ, գուցե նույնիսկ 6 ամիս առաջ չափազանցված սպասելիք կհամարվեր։ Այսինքն նկատի ունեմ այդ ակնկալիքը արդեն իսկ կայացել է եւ իմ պատկերացրած ակնկալիքը այն է, որ սա այս այցը պետք է ապահովի միջպետական երկխոսության հետագա բնականոն ընթացքը եւ մեր տրամադրվածությունը այդպիսին է։ Ես իհարկե ուզում եմ ասել նաև, որ իհարկե պատրաստվում եմ Թուրքիայի նախագահին շնորհակալություն հայտնել այս հրավերի համար եւ նաև պատրաստվում եմ հրավիրել նրան մասնակցություն ունենալ Հայաստանում հաջորդ տարի գարնանը։ Գիտեք, որ Երևանում տեղի է ունենալու Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովը, որը իմիջիայլոց Երևանում տեղի ունենալու այդ թվում Թուրքիայի աջակցությամբ, որովհետև Թուրքիան նույնպես Եվրոպական քաղաքական համայնքի այդ ձևաչափի անդամ է, եւ ես պատրաստվում եմ հրավիրել նախագահ Էրդողանին մյուս տարի գարնանը, իհարկե ամսաթվերը դեռ ճշտվում են, մասնակցելու Երևանում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին, եւ հույս ունեմ, որ այսինքն հաջորդ տարի արդեն հանդիպումը մեր տեղի կունենա Հայաստանի Հանրապետությունում։ Կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր ներկայության համար։ Գիտեմ, որ շատերը ձեզնից, համենայն դեպս ներկաների մի մասին առիթ ունեցել եմ Հայաստանում տեսնելու, բայց գիտեմ, որ նաև ձեզնից շատերը հաճախ կամ որոշակի պարբերությամբ այցելում են Հայաստան եւ հույս ունենք առավել հաճախ ձեզ տեսնել Հայաստանում, մանավանդ որ Ստամբուլ-Երևան չվերթ կա եւ կարծում եմ լոգիստիկ մեծ դժվարություններ չկան։ Հույս ունեմ մի X պահի եւ համոզված եմ նաև ցամաքային սահմանը կբացվի, իհարկե չգիտեմ ինչքանով ավտոմեքենայով ճամփորդելու հարմարությունը եւ հարմարավետությունը ինչպիսին կլինի, բայց ուրախ կլինենք ձեզ ավելի հաճախ տեսնել Հայաստանում, տեսնել այն փոփոխությունները, խնդիրները, որոնք մենք ունենք, եւ նաև որոշակի գործունեություն Հայաստանում ծավալելու տնտեսական, այլ եւ այդպես շարունակ։